Պաշտպանության նախարարության նախկին ներկայացուցիչ Արթուր Հովանեսյանը, որը պատերազմի ժամանակ հիմնական ասուլիսները վարողներ եւ տեղեկատվություն հաղորդողներ, այս հանձնաժողովի փորձագետը։ Ուզում եմ հասկանալ, արդյոք նա լինելու է քննիչ հանձնաժողովում փորձագետ, ըստ ձեզ որքանով կարող ենա լինել օբյեկտիվ, հաշվի առնելով որ պատերազմի ժամանակ եղել է պաշտպանության նախարարության ներկայացուցիչ։ Եվ երկրորդ հարցը վերաբերում է ապրիլյան քարորյա պատերազմին, որքանով է դուք պնդեք, որ պետական գաղտնիքին առնչվող տեղեկատվությունը եղել, դա է պատճառը։ Ես չեմ պնդում, պատկանելներն եմ։ Ձեր հիմնավորումներով։ Ես չեմ հիմնավորել, ես ուզել եմ, որպեսզի դա անմիջապես հասանելի լինի հասարակությանը։ Գոնե ձեզանից շատ շատերը գիտեն իմ տեսակետը։ Բազմիսս հնչեցրել եմ, ամեն ինչ արել եմ, որ այդպես լինի, բայց դա իմ որոշելիքը չէր արդեն։ Հանձնաժողովը հանդես է գալի եզրակացությամբ և ավարտում է իր աշխատանքը։ Բայց ես դիմել եմ նաև նամակով ազգային ժողովի նախագահին պարոն Միրզոյանին, որպեսզի ուղարկի փորձաքննության եւ եթե հնարավոր է դնենք ազգային ժողովի կայքում, որ բոլորը կարողanak ծանոթանանք։ Բայց հիմա անցել են տարիներ։ Այդ տարիներից հետո հա պարոն Քոչյան, ամեն դեպքում հասարակության հուզող ամենաշատ հուզող հարցերը, մասնավորապես հետախուզության աշխատանքի վերաբերյալ եւ նյութատեխնիկական ապահովման վերաբերյալ, չեն ստացել իրենց պատասխանները, չնայած դուք Արշակ Կարապետյանի առաջին այցից հետո ասացիք, որ հետախուզությունը կարծես թե բավական տվյալներ ունեցել է սպասվող հարցակման մասին։ Այո, դուք Արշակ Կարապետյանի առաջին այցից հետո լրագրողների ծրույցում նման բան եք ասել։ Ուզում եմ հասկանալ, ինչպես։ Ինչի երկրորդ անգամ կանչեցի։ Ելի հարցերը պատասխանում եք։ Այդ հարցերի պատասխանը դուք լիարժեք կունենաք, երբ որ զեկույց ամբողջությամբ զեկույցին ծանոթանալու հնարավորություն կունենաք։ Բայց պետք է շտապել, դա անպայման շուտ թե ուշ, ինչպես Քենեդի իսպանությունը, ձեզ հասանելի է լինելու։ Հա, Արթուր Հովանեսյանի հետ կապված։ Արթուր Հովանեսյանը, այո, մեր պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի փորձագետը, ներգրաված, աշխատում է շատ ոգևորված և էֆեկտիվ։ Արթուր Հովանեսյան տնօրինում է շատ մեծ տեղեկատվության։ Դուք հիմա այն պատկերի շուրջ եք, որ Արթուր Հովանեսյանի շուրջ փորձեցին ստեղծել։ Արթուր Հովանեսյանը որպես պաշտպանության նախարարության այդ ժամանակ ինֆորմացիայի կրող շատ արժեքավոր է լինելու մեր հանձնաժողովի աշխատանքների ընթացքում։ Այդքանը կարող եմ ասել։ Նաև ավելացնեմ, որ Արթուր Հովանեսյանը իրականում այն փորձագետներից է, ով տարիներ շարունակ միջև է պատերազմը պնդել, որ պետք է զարգացնել օդուժը, պետք է հասնել օդային գերակայության, ու նրան լսողներ հիմնականում չեն եղել, շատ դեպքերում եղել են ինչ-որ գրոտեսկային պատասխաններ պատկան մարմինների կողմից, այնպես որ նաև նրա ընդհանուր փորձագիտական այդ աշխատանքները զետեղված են նաև նրա գրքերում, որոնք ես եւս խորհուրդ կտամ, որպեսզի ուսումնասիրեք ու հասկանաք, որ մարդը իսկապես շատ լավ տիրապետում է ռազմական ու կարող է լինել հարց չեն տվել մի տուր էլի հիմա ու կարող է լինել միանշանակ շատ լավ փորձագետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դու հարցում եմ, պան Քոչարյան, Նիկոլ Փաշինյանը կանչվելու է, թե ոչ։ Անպայման, դա Նիկոլ Փաշինյանի ցանկությունն է։ Եվ ոչ միայն Նիկոլ Փաշինյանը։ Բայց հնարավորությունը մեր ընդդիմադիր գործընկերները ո՞նց իրան զերծ բաց թողեցին։ Էն էլ ո՞նց, ինչ քանի ժամ ուզում էին։ Ինչ հարց ուզում էին, ցենց բացառիկ հնարավորություն, պարոն Տիգրան Աբրամյանը երբևիցե կունենար։ Բամ գործընկերները Ելղազինյանի մասին չեմ ասում, ինքը ընդհանրապես կորելա։ Պարոն Քոչարյան, եւ մատնանշվելու է, թե Նիկոլ Փաշինյանն ինչ մեղավորություն է ունեցել պատերազմում, թե ոչ։ Ուրեմն վերջնական եզրակայությունը կարող առնչվի, կարող չառնչվի, չգիտեմ։ Մենք թողեք աշխատենք, դուք էլ մեզ աջակցեք։ Շնորհակալություն բոլորիս։